Այսօրվա համար բանակի կազմավորման 37-րդ տարեդարձի համար կառավարությունն առհասարակ ինչ միջոցառումներ էր նախաձեռնել, որոնք կորոնավիրուսի պատճառով հետաձգվել են կամ չեղարկվել են։ Ես եթե չեմ սխալվում, այսօր երեկոյան էր նախատեսված ընդունելություն, որը հետաձգվել է։ Խոսքը դվին ռեստորանում նախատեսված, ճիշտ ասած, վայրը անկեղծ չեմ հիշում, բայց այո, փակ վայրում միջոցառում պետք է իրականացվեր, որը որ հետաձգվել է։ Իսուրեն Պապիկյանի հարսանիքի մասնակցությունը այդքան մարդը շատ հարսանիքի նշանակություն ունեցավ, որ այդքան մարդը առաջացավ։ Գիտեք, ես բժիշկ չեմ եւ չեմ կարող հիմա դիագնոզներ դնեմ։ Հիմա ինչ տեղեկություն։ Արդյոք հարսանիքը հանդիսանում է։ Ես չեմ կարծում, ես չեմ կապում։ Դուք կարծում եք աշխարհում կորոնավիրուսը տարածվել է Սուրեն Պապիկյանի հարսանիքի։ Չէ, աշխարհում չէ, աշխարհի մակարդակով։ Այդ թվում Հայաստանում վստահեցնում եմ, որ դուք շփումներ ունեցել եք վարչապետի հետ, դուք էլ պետք է կորոնավիրուսի թեստ հանձնեք։ Ես թեստ հանձնել եմ բացասականը, բայց ես եթե հիշում եք, հիվանդացել եմ, դավացել եմ փակասում, պատվաստվել եմ, կրկին պատվաստվել եմ, տեսնենք։ Երրորդ տեղաչափը, պարոն Գրիգորյան, ես առաջինը պատվաստվել է, այո, Սպուտնիկ, բայց երկրորդը այլ պատվաստման միջոցով, որովհետև բժիշկները ասում են, որ դա ավելի ճիշտ է, ես ձեզ եմ խորհուրդ տալիս զույգերը փոխել պատվաստվելիս։